Ապրիլի 5-ին Ազատությունը հրապարակել էր արտգործնախարարության պատասխանն իրենց հարցմանը, հարցումն այն մասին է, թե արդյոք խաղաղության պայմանագրում երբևէ քննարկվել կամ ներառված եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճակատագրի հարցը, նախարարությունից արձագանքել են, որ Լեռնային Ղարաբաղի լուծարման վերաբերյալ հրամանագրի հրապարակումից հետո խնդիրը դուրս է եկել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման օրակարգից, նաեւ արտգործնախարարությունից հողում են արել, ակնարկել են այն հնարավորությունը, որ Արցախի եւ Ադրբեջանի միջև բանակցելու շանս կար, որը չի օգտագործվել կամ տեղի չի ունեցել, այդպես էլ նախ որքանով է Իհարկե հիմնական մեղադրանքը, եթե կարելի է այդպես ասել, որ այդ բանակցությունները տեղի չեն ունեցել, Արցախի իշխանություններին են ուղղում, որքանով է սա իրականությանը համապատասխանում, փորձենք մի փոքր վիճակը հետ գնանք ժամանակագրորեն։ Այո, այստեղ այս հայտարարության մեջ ամենակարևոր պնդումը հենց այդ բանակցությունները տապալելու վերաբերյալ մեղադրանքն է, այսինքն փաստացիորեն պաշտոնական Երևանը պնդում է, որ Արցախի իշխանությունների պատճառով, որոնք չեն գնացել Սոֆիայում եւ հետագայում Բրատիսլավայում բանակցությունների տեղի ունեցել Արցախի էթնիկ զտումը։ Մի խոսքով Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը կարելի է ասել, կարելի է այդպես մեկնաբանել տվյալ հայտարարությունը, որ պատասխանատվությունը էթնիկ զտման համար դնում է Լեռնային Ղարաբաղի իշխանությունների վրա։ Ես անդրադարձ կկատարեմ ինչքանով են այդ պնդումները համապատասխանում իրականությանը, բայց պետք է ժամանակային առումով մի քիչ հետ գնալ եւ հասկանալ ինչպես է այդ թեման առաջացել ընդհանրապես, որ Բաքուն եւ Ստեփանակերտը պետք է ուղիղ բանակցություններ վարեն։ Ուրեմն Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից հետո մենք հիշում ենք, որ երկար ժամանակ բանակցություններ որպես այդպիսին խաղաղության պայմանագրի թեմայով տեղի չէին ունենում։ Կային մի շարք ուղղություններ, ապաշրջափակում, դելիմիտացիա եւ այդ հարցերն էին հիմնականում քննարկում։ Երբ ռուս-ուկրաինական պատերազմը մեկնարկում է, Ադրբեջանը հրապարակայնորեն սեղանին է դնում իր այդ 5 հայտնի սկզբունքները եւ այդ սկզբունքների հիման վրա առաջարկում է ստորագրել խաղաղության պայմանագիր։ Այդ սկզբունքները հայտնի սկզբունքներ էին՝ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում, միմյանց ներքին գործերի չմիջամտում, տարածքային պահանջների առկայության բացակայություն, մեծ հաշվով այն տեքստը, որը հիմա համաձայնեցել են, այդ 5 սկզբունքների հիման վրա գրված տեքստ է։ Հայաստանի առաջին արձագանքը այդ հրապարակված սկզբունքներին այն է, որ Հայաստանը ընդունում է այդ սկզբունքները, բայց առաջարկում է նաև մտցնել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքների եւ անվտանգության վերաբերյալ կետը, եւ որ առանց այդ կետի ներառման հնարավոր չստորագրել խաղաղության պայմանագիր, որովհետեւ հիմնական խնդիրը Լեռնային Ղարաբաղում մարդկանց հայերի ճակատագիրը մնում է չլուծված։ Դրանից հետո ամիսներ շարունակ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մեծ հաշվով բանակցություններ տեղի չեն ունենում, որովհետեւ Ադրբեջանը ի սկզբանե պնդում էր, որ այդ խնդիրը Ադրբեջանի ներքին խնդիրն է եւ չի պատրաստվում Բաքուն այդ հարցը քննարկել որևէ արտաքին դերակատարի հետ, այդ թվում նաեւ եւ կամ էլ առաջին հերթին Հայաստանի հետ։ Բայց նույնիսկ միջև այդ զարգացումները տեղի են ունեցել նաեւ բանակցություններ, ինչպես արդեն նշեցի, այլ թեմաներով։ Սկսվում է Եվրոպական միության այդ հայտնի ձևաչափը Շարլ Միշելի առաջնորդությամբ առաջին հանդիպումը տեղի է ունեցել 2021 թվականի դեկտեմբերին։ Այդ առաջին հանդիպումից հետո հրապարակված հայտարարության մեջ որևէ հիշատակում չկար Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Դրանից հետո էլի էին տեղի ունենում հանդիպումներ, արդեն Ադրբեջանի այդ սկզբունքների հրապարակումից հետո սկզբնական փուլում եւս հիշատակում չկար Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, բայց ինչ որ փուլում հիշատակում մտցում է մեջ հայտարարության եւ այդ հիշատակումը խոսում էր մեծ հաշվով Լեռնային Ղարաբաղի հայերի որպես էթնիկ փոքրամասնության իրավունքների մասին։ Այսինքն միանգամից Հայաստանի Հանրապետությունը որևէ պոտենցիալ կարգավիճակի հարցը նույնիսկ Ադրբեջանի կազմում արանքից անում է։ Եվ այս իրավիճակը արդեն վերադառնալով խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններին շարունակում է մինչև 2022 թվականի սեպտեմբերյան էսկալացիան, երբ Ադրբեջանը լայնածավալ հարձակում իրականացնելով Հայաստանի դեմ, մեծ հաշվով օկուպացնելով Հայաստանի տարածքի մի մասը, ստիպում է Հայաստանին գնալ դիվանագիտական զիջումների, եւ Հայաստանը հենց այդ փուլում համաձայնություն է տալիս ստորագրել կամ բանակցել խաղաղության պայմանագրի շուրջ, որը չէր ներառում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ որևէ կետեր։ Եվ հենց այդ ժամանակ այս հարցի ինչ որ լուծում է գտնվում, եւ այդ լուծումը առաջարկում է ամերիկյան կողմը։ Սեպտեմբերի վերջին 22 թվականին տեղի ունենում հանդիպում Վաշինգտոնում Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի, Ալիևի արտաքին հարաբերություններով արտաքին հարցերով խորհրդական Հիկմետ Հաջիևի եւ
Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի միջև եւ ամերիկյան կողմի առաջարկով սեղանին դրվում է Բաքվի եւ Ստեփանակերտի միջև ուղիղ կապի, ուղիղ բանակցությունների վերաբերյալ այդ մեխանիզմի ստեղծման գաղափարը, բայց նույնիսկ եթե այդ հայտարարությունը ընթերցում ենք, որ հետագայում հայտնվել էր մամուլում, չէր հրապարակվել, բայց արտահոսք էր տեղի ունենում, այդ տեքստի մեջ եւս խոսքը գնում էր էթնիկ փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության մասին։ Այսինքն ի սկզբանե այնտեղ կարգավիճակի մասին որևէ խոսակցություն տեղի չունենում։ Մեծ հաշվով այդ առաջարկությունը ամերիկյան Հայաստանին դեմքը փրկելու հնարավորություն է տալիս։ Ասում է, այ տեսեք, մենք խաղաղության պայմանագրի համատեքստում միգուցե չենք բանակցելու Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցերի շուրջ, բայց մենք հիմա առաջ ենք տանում այն գաղափարը, որ Բաքուն ու Ստեփանակերտը առանձին պետք է հանդիպեն եւ քննարկեն այս բոլոր հարցերը։ Դրան հաջորդում է Պրահայի հայտնի հանդիպումը հոկտեմբերին արդեն, որի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը հանձն է առնում ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ խաղաղության պայմանագիր ստորագրել, դելիմիտացիա իրականացնել Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Եվ կրկին որևէ հիշատակում Լեռնային Ղարաբաղի մասին չկա։ Բայց չնայած կարծես թե ինչ որ լուծում գտնվել էր այս հարցի, թե ինչպես կարելի է փաստաթուղթ ստորագրել եւ Ղարաբաղի մասին չհիշատակել, այսինքն առաջարկում էր այդ ուղիղ բանակցային մեխանիզմ ստեղծել, կողմերը էլի համաձայնության չէին գալիս, որովհետեւ դրանից հետո Հայաստանը պնդում է, որ այդ հանդիպումները կամ այդ ուղիղ կապերը Բաքվի եւ Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենան միջազգային ձևաչափով, եթե հիշում ես այն ժամանակ քննարկում էինք այս հարցերը շատ ակտիվ, որ խոսում էր այն մասին, որ միջազգային ներգրավվածությամբ կամ միջազգայինորեն տեսանելի մեխանիզմի հիման վրա, բայց Բաքուն շարունակում էր պնդել, որ մենք որևէ միջազգային ներգրավվածություն չենք ունենալու այս հարցում։ Այս փուլում սկսվում է, ինչպես գիտես նաև, որ Արցախի շրջափակումը, այսինքն 22 թվականի դեկտեմբերին, եւ շրջափակման առաջին ամիսներից հետո, երբ իրավիճակը արդեն սրվում էր Լեռնային Ղարաբաղում, ամերիկյան կողմը ստանձնում է այդ պատասխանատվությունը Բաքվի եւ Ստեփանակերտի միջև հանդիպումներ կազմակերպել։ Ամերիկյան կողմը 23 թվականի հունվար-փետրվարին դուրս են գալիս ուղիղ Ղարաբաղյան կողմի վրա, այսինքն այնտեղ բավականին բարձր մակարդակով հանդիպումներ են տեղի ունենում Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարության հետ, հատուկ բանագնաց Լուիս Բոնոն, կարծում եմ Հայաստանում ԱՄՆ դեսպանը եւս ներգրավվածություն ունեցել է այս հարցերում եւ սկսում են բանակցությունները երրորդ երկրում Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների միջև հանդիպում կազմակերպելու ուղղությամբ եւ առաջին տարբերակը, որ քննարկում էր, հենց Սոֆիայի տարբերակն էր, որ պիտի հանդիպեին Սոֆիայում եւ այդ փուլում տարբեր դետալների շուրջ էին ընդհանուր բանակցությունները։ Ինչ ձևաչափով պիտի տեղի ունենան ամերիկյան կողմը ներկա պիտի լինի այդ հանդիպմանը, չպիտի լինի կողքի սենյակում պիտի լինի եւ այլն։ Եվ այդ փուլում տեղի ունենում մեծ հաշվով տեղեկատվական դիվերսիա։ Ռուսական կողմը իդեմս պետական գործակալության ՌԻԱ Նովոստի հրապարակում է հոդված, որում նշում է, որ ամերիկյան կողմը ստիպում է Լեռնային Ղարաբաղին գնալ բանակցությունների ադրբեջանցիների հետ, նշում են, որ արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը ադրբեջանական օրակարգ է առաջ տանում եւ ամերիկյան օրակարգ, եւ այդ հոդվածի մեջ նշվում է նաեւ, որ ամերիկացիները սպառնում են, որ եթե Ղարաբաղյան կողմը չգնա այդ բանակցությունների մասնակցի, լինելու է այսպես կոչված հակաաբեկչական գործողություն։ Սա ինչպես ժամանակին նշել ենք անտրամաբանական իհարկե հոդված էր, որտեղ առաջին հերթին հենց Ղարաբաղյան հայկական կողմն էր հետաքրքրված, որպեսզի երրորդ երկրում, ոչ Ադրբեջանի տարածքում նմանատիպ բանակցություններ ընթանան։ Այդ հրապարակումից հետո արդեն Մարիա Զախարովան, արտգործնախարարության ներկայացուցիչ Ռուսաստանի, ուղիղ տեքստով արդեն հղում անելով հրապարակմանը մեղադրանքներ է կրկին հնչեցնում ամերիկյան կողմի նկատմամբ, նաև Ղարաբաղյան կողմի նկատմամբ։ Այդ ընթացքում Ադրբեջանը խստացնում է նաև իրավիճակը գետնի վրա եւ այդ Սոֆիայի հանդիպումը տեղի չի ունենում, բայց բանակցությունները, քննարկումները հնարավոր հանդիպման վերաբերյալ չեն դադարում։ Ու այդ առումով արդեն վերադառնալով Բրատիսլավայի մասին կխոսենք, բայց վերադառնալով արտգործնախարարության այդ հայտարարությանը, որ ասում են Ղարաբաղյան կողմն է մերժել, այս Բաքուն էր հիմնականում մերժում դրանից հետո արդեն։ Այո, լավ, Բրատիսլավայի մասին էլ խոսենք, հետո հայաստանյան արձագանքներին անդրադարձ կացնենք։ Սոֆիայից հետո բանակցությունները, ինչպես արդեն նշեցի, շարունակում են։ Եվ համաձայնություն է ձեռք բերվում Բրատիսլավայում արդեն հանդիպում կազմակերպել Ղարաբաղյան կողմը
ամբողջովին համաձայնում է դրան։ Ես կարող եմ ասել, որ նույնիսկ համապատասխան ավիատոմսեր են գնվում, որ Ղարաբաղյան պատվիրակության ներկայացուցիչ պիտի գնա ու մասնակցի այդ հանդիպումներին։ Եվ ինչ է անում ադրբեջանական կողմը, վերցնում է այդ առաջարկը ամերիկյան Բրատիսլավայում հանդիպելու շուրջ ու նաև Ղարաբաղյան կողմի համաձայնությունը գնում է ռուսական կողմի մոտ եւ ասում է այ տեսեք ամերիկացիները մեզ այսպիսի բան են առաջարկում, դուք մեզ ինչ եք առաջարկում։ Ռուսական կողմը մեծ հաշվով համաձայնում է ադրբեջանական այն դիրքորոշման հետ, որ հանդիպումը պետք է տեղի ունենա ոչ թե երրորդ երկրի տարածքում, այլ Եվլախում օրինակ, կամ ադրբեջանական ինչ-որ այլ քաղաքում։ Դրանից հետո արդեն ադրբեջանական կողմը ռուսական կողմի այս դիրքորոշումը, ինչպես նաև սեփական դիրքորոշումը ներկայացնում է ամերիկյան կողմին։ Ու ամերիկյան կողմը գալիս է Երևան, հանդիպում ունենում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ ու նշում, որ դե եթե այսպիսի կոնսենսուս կա Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, երևի պետք է գնալ այդ տարբերակով։ Ադրբեջանի տարածքում հանդիպմանը Ղարաբաղյան կողմը չի համաձայնում, բայց սա ցույց է տալիս նաև, որ այդ հանդիպումների դերի գերագնահատումը եւս որևէ հիմք չունի, այսինքն լավ, ասենք թե Սոֆիայում հայկական կողմը ինչ որ պատասխանատվություն ունեցել է, որ հանդիպումը տեղի չունեցել, չգիտեմ, ռուսական կողմից ճնշումներ են եղել, պարզ է որ այդ բանը ռուսներն էին գտնում գետնի վրա շատ ավելի մեծ լծակներ ունեն, չեն գնացել, բայց Բրատիսլավային համաձայնել են, չէ՞։ Ու ինչ արել Ադրբեջանը, վերցել է այդ Բրատիսլավան, վաճառել ռուսներին ու ստացել ինչ ցանկացել է։ Հիմա այդ փուլում, ինչպես նաև Արցախի հայաթափումից հետո բազմաթիվ քարոզիչներ իշխող ուժի հիմնականում այս նարատիվը առաջ են տանում, որտեղ նաև իշխանության ներկայացուցիչներ։ Նաև Նիկոլ Փաշինյանը անձամբ ամիսներ առաջ այդպիսի պնդումներ արել էր ազգային ժողովում, որ տեսեք, մենք այդ հնարավորությունը ստեղծել ենք, պիտի գնային եւ չեն գնացել, դա է պատճառը, ինչու է տեղի ունեցել էթնիկ զտումը։ Լավ, ինչ որ չափով հասկանում ենք, ներքաղաքական process-ի մաս է, ընդդիմությունը մեղադրում է իշխանությունները փորձում են արդարանալ կամ պատասխանատվությունը այլ դերակատարի վրա դնել, բայց արտգործ նախարարության կողմից այդ նույն ներքաղաքական քարոզչական նարատիվները կրկնելը պարզապես խայտառակություն է։ Սա ինչով է վտանգավոր նման հայտարարություններ անել արդյոք, եթե այդ ներքաղաքական PR-ը կամ այլ շահարկումները բացառենք, որքանով է վտանգավոր եւ ոչ տեղի նման հայտարարություններ։ Դե ես արդեն ասացի, ամբողջովին լեգիտիմացնում են այն, ինչ տեղի ունեցել 2023 թվականին։ Հիմա եթե նայում ենք, ընթերցում ենք արտգործնախարարության հայտարարությունը, ասենք թե ինչ որ կողմնակի դիտորդ ենք, հետևում ենք այս իրավիճակին։ Ադրբեջանը պնդում է, որ հակաաբեկչական այսպես կոչված գործողություններ իրականացնել, որովհետեւ այլ տարբերակ չուներ, որովհետեւ այնտեղ ինչ որ ռադիկալներ էին, որոնք չէին ուզում բանակցել եւ այլ տարբերակ չէր մնում, քան հարցը զենքի կիրառման միջոցով լուծել։ Հիմա այդ նույն դիրքորոշումը կրկնում են ոչ միայն հայաստանյան տարբեր քարոզիչներ, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը։ Սա կանաչ լույս է բացում նաեւ արդեն ապագայում Հայաստանի դեմ տարբեր գործողություններ իրականացնելու համար, չնայած նմանատիպ բազմաթիվ հայտարարություններ արդեն անցյալում եւս եղել են, եւ մեծ հաշվով Ադրբեջանին հիմքեր են տալիս Հայաստանի դեմ ագրեսիա իրականացնելու, բայց վերադառնալով այդ Սոֆիայի եւ Բրատիսլավայի հանդիպումներ, հիմա ասենք թե տեղի ունեցել այդ հանդիպումները, գնացել էր Արցախյան պատվիրակությունը Սոֆիա կամ Բրատիսլավա եւ բանակցությունը ինչ օրակարգով էին այդ բանակցությունները տեղի ունենում։ Ես ինչպես արդեն նշեցի, Հայաստանը, Երևանը պաշտոնական այդ հարցը իջեցրել էր վաղուց արդեն էթնիկ փոքրամասնության մշակութային ինչ որ իրավունքների պաշտպանության մակարդակի, այսինքն մաքսիմում ինչ կարող էին բանակցել Բրատիսլավայում կամ Սոֆիայում, արդյոք Արցախում մնացած հայեր իրավունք ունենալու են հայերենով ինչ որ գործունեություն ծավալել, որևէ լուրջ անվտանգային երաշխիքների մասին խոսք իհարկե չէր կարող լինել։ Եվ իրավիճակը ցույց է տվել, նաև դեպքերի զարգացումը ցույց է տվել, որ առանց լուրջ անվտանգային երաշխիքների մարդիկ պարզապես պատրաստ չեն մնալ այնտեղ եւ ապրել Ադրբեջանի կազմում որպես հասարակ քաղաքացիներ։ Այսինքն առնվազն պետք է, որպեսզի այնտեղ հայեր մնային, որ միջազգային ինչ որ երաշխիքների մեխանիզմ լիներ, միջազգային ներկայություն լիներ, ինչ որ դիտորդական առաքելություն լիներ, չգիտեմ, խաղապահ առաքելություն լիներ։ Հիմա մենք վերջին զարգացումների օրինակով տեսնում ենք, որ Ադրբեջանը ստիպում է Հայաստանին նույնիսկ սեփական միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս անել Եվրոպական միության դիտորդական առաքելությունը։ Մտածել, որ Ադրբեջանը կարող էր այդ բանակցությունների ընթացքում ինչ որ երաշխիքների շուրջ համաձայնության հասնել Ստեփանակերտի հետ,
չգիտեմ, միամտություն էլ դա դժվար է անվանել։ Այսինքն փաստացիորեն այդ հանդիպումները նույնիսկ եթե տեղի ունենային, պարզ է, որ խնդիրը քննարկվող հարցը ինտեգրացիան էր լինելու։ Ընդունում եք ադրբեջանական ազնագրեր, դառնում եք հասարակ քաղաքացիներ, որևէ հավելյալ անվտանգային երաշխիքներ չեք ունենում, որովհետև դա էր Ադրբեջանի դիրքորոշումը, եւ եթե ուզում եք ապրեք, չեք ուզում գնացեք։ Եվ այս հանդիպումների շուրջ ստեղծել այս ողջ նարատիվը, որ այ տեսեք, չգնացին այդ հանդիպումը, ինչպես բայց չնայած արդեն նշեցինք, որ առնվազն Բրատիսլավայի հանդիպումից Ադրբեջանն հրաժարվել։ Ստեղծել այդ նարատիվը եւ ասել, այ դուք եք պատասխանատու, մենք ամեն ինչ արել ենք, ստեղծել ենք այդ հնարավորությունը, ու այստեղ պետք է նշել, որ այդ հանդիպումները առաջին հերթին ամերիկյան կողմի նախաձեռնություններ, Հայաստանը առանձնակի ներդրում չի ունեցել այդ հանդիպումների կազմակերպման մեջ։ Սա պարզապես, չգիտեմ, անպատասխանատվության գագաթնակետն է եւ արտգործնախարարության մակարդակը հասնում է ինչ որ ցածր մակարդակի քարոզիչների մակարդակի, երբ նախկինում Հայաստանի ներսում էին նմանատիպ բաներ անում, առանձնակի ուշադրություն չենք դարձնում, ասում ենք դե մարդիկ իրենց գործն են անում, հիմա դա էլ իրենց գործառույթների մասն է, բայց արտգործնախարարության մակարդակով այդ նարատիվները կրկնել իհարկե խայտառակություն է։ Իսկ շարունակելով թեման, այդ լուծարման փաստաթղթի մասին էլ խոսենք, հրամանագրի, որ արտգործնախարարությունը նշել էր, դրան արձագանքել է Արցախի տեղեկատվական շտաբը, բավական ծավալուն հայտարարություն է դրել եւ նշել է մասնավորապես, որ նախագահը նման իրավասություն չուներ նման փաստաթուղթ ստորագրելու եւ դա որևէ կերպ ինչ որ օրենքի հողումներով դրված էր, որ ուժի մեջ լինել չի կարող, այս մասին ինչ կասես։ Դե կրկին պետք է փաստել, որ արտգործնախարարությունը պարզապես չի զբաղվում իր ուղիղ գործառույթներով։ Սա եւս ներքաղաքական նարատիվ է, որ տեսեք գնացել եք լուծարել եք այդ հանրապետությունը, ինչ եք ուզում մեզնից։ Իհարկե կարելի է քննարկել այդ հրամանագրի լեգիտիմությունը կամ լեգալությունը, ես կարծում եմ ակնհայտ է, որ որևէ անհատ չի կարող պետություն լուծարել, նամանավանդ, որ այդ ամենը տեղի է ունենում ուժի սպառնալիքի ներքո, այսինքն ռազմական գործողությունների ընթացքում, բայց այս հարցը մի կողմ թողնենք, սա կարևոր չի արդեն մեծ հաշվով։ Ես ճիշտն ասած տեղեկատվական շտաբի արձագանքին էլ շատ լուրջ չեմ վերաբերում, այսինքն այնտեղ եւս իրականությունից կտրված հայտարարություններին։ Այսինքն Հայաստանի արտգործնախարարության պնդումը այն է, որ եթե այդ հրամանագիրը չստորագրվեր, բայց ունենայինք նույն արդյունքը, այսինքն հայերը լքեին Լեռնային Ղարաբաղը, կշարունակեին բանակցել Լեռնային Ղարաբաղի շուրջ։ Ես ինչպես արդեն նշեցի, նրանք դադարել են Լեռնային Ղարաբաղի մասին հիշատակել խաղաղության պայմանագրերում դեռևս 2022 թվականի սեպտեմբերին, երբ որոշվեց ստեղծել այդ Ստեփանակերտ-Բաքու ուղիղ բանակցությունների մեխանիզմը կամ պլանը այդպեսին էր, որ այդպես պիտի անի։ Այսինքն այս թեման վաղուց չկար։ Թե այդ լուծարման վերաբերյալ հրամանագիրը այսպես կոչված ինչ կապ ունի այդ ամենի մեջ, կամ ասես այնպիսի իրավիճակ էր ստեղծվել Լեռնային Ղարաբաղում, որ հնարավոր էր չստորագրել այդ լուծարանը։ Կամ դրանից առաջ նոյեմբերի 9-ի փաստաթուղթն էր եղել, որի կետեր անգամ իրագործելու հետ կապված խնդիրներ կային։ Բնականաբար, ու նաև այս վերջին տարիների ընթացքում այս թեմայով այնքան զիջումներ են տեղի ունեցել, ու շատ հաճախ անտրամաբանական զիջումներ, երբ նույնիսկ այդպիսի պահանջ չկա։ Ես մի անգամ էլ էի նախկինում ասել, Շարլ Միշելի այդ առաջին հանդիպումը, որ տեղի էր ունեցել, դեռևս գործում էր օրինակ ԵԱՀԿ Մինսկի խումբը, դեռևս ռուս-ուկրաինական պատերազմը չէր սկսվել, դեռևս շփումներ կային համանախագահների միջև, նույնիսկ երկու հանդիպում էր տեղի ունեցել այդ ձևաչափի ներքո, ու զարմացել էին շատերը, փորձագետները, թե ինչու գոնե հիշատակում չկա Լեռնային Ղարաբաղի ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին, եւ հետագայում հնարավորություն եմ ունեցել շփվել պաշտոնյաների հետ, միջազգային եվրոպացի պաշտոնյաների հետ, ովքեր ներգրաված են եղել այդ գործընթացում, եւ պատասխանն այն է, որ հայկական կողմը պարզապես չի պնդել այդ ամենի վրա։ Այսինքն այստեղ դժվար է հասկանալ, գործ ունենք ոչ կոմպետենտության հետ, ինչի հետ գործ ունենք, կամ մտածում են, որ այսպիսի միակողմանի զիջումներ անելով ինչ որ արդյունքի ենք հասնելու, բայց մենք տեսնում ենք, որ նույնիսկ Արցախի հարցը դե ֆակտո փակելով Հայաստանը չի ստանում այն, ինչ ցանկանում է, այսինքն այդ խաղաղության պայմանագրի օրակարգում նորանոր ինչ որ պահանջներ են ի հայտ գալիս։ Մի խոսքով, սա նաև բարոյական տեսանկյունից իհարկե շատ խնդրահարույց մոտեցում է, երբ բոլոր ողջ մեղքը բարդում ես արդեն պարտված, կործանված, գոյություն չունեցող կողմի վրա, նոր վերջերս գործընկերներից մեկը այս թեմայով հարցազրույցներից մեկում կարծում եմ բավականին ճշգրիտ դիպուկ դիտարկում է կատարել, սա մոտավորապես նույնն է նրան, ինչ Ռուսաստանը անում է Հայաստանի հանդեպ։
Երբ Ռուսաստանի մեղադրում են, որ դու քո պարտավորությունները չես կատարել, ասում են Նիկոլ Փաշինյանը դե գնացել է Պրահայում ստորագրել է, ճանաչել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Հիմա նույնն է, այսինքն գտել են այդ խաղաղության նոխազին, կրկնում եմ, այստեղ խնդիրը Լեռնային Ղարաբաղի իշխանությունները չեն, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները լուրջ խնդիր ունեն կոմպետենտության, իրականության հետ կապի հետ եւ այլն։ Այստեղ խնդիրը այն է, որ դու մեծ հաշվով պատասխանատվությունը այդ հիմնական դերակատարներից, ովքեր մասնակցում էին Երևանից, Բաքվից, չգիտեմ, այլ միջնորդներից, գցում ես մի կողմերը, որ արդեն գոյություն չունի, որը մեծ հաշվով արդեն չի կարող ոչ մի բան պատասխանել եւ սա զուտ առաջին հերթին բարոյական, բայց նաեւ քաղաքական եւ հետագայում նաև իրավական առումով կարող է լուրջ խնդիրներ առաջացնել։ Եվ զրույցը ամփոփելով ցավալի է, որ այս ներքաղաքական փոխադարձ մեղադրանքները եւ այս մթնոլորտը նաև հասարակության մեջ է արցախայության հետ կապված կամ նաև հակառակը հայաստանցի Ղարաբաղցի այդ նույն շահարկումներն է ավելի սրում, դրա վառ օրինակը վերջերս տեղի ունեցած ցույցերն են, դրա ընթացքում նաև մամուլում հրապարակումների տակ մեկնաբանությունները մարդկանց ինչպես են խոսում տեղահանված արցախցիների մասին եւ առհասարակ այս ատելության խոսքի աճը շատ նկատվում է վերջին օրերին։ Այո, շատ պարադոքսալ արձագանք էր այդ հանրահավաքին, որը տեղի էր ունեցել Ազատության հրապարակում օրեր առաջ, եթե հետևենք այդ հրապարակում հնչեցված պահանջներին, իհարկե մի մասը վերաբերում էին Հայաստանի արտաքին քաղաքականությանը, Արցախահայության կոլեկտիվ իրավունքների եւ այլն, բայց բոլորը հասկանում են մեծ հաշվով, որ այդ հանրահավաքի հիմնական առիթն ու պատճառը այդ սոցիալական ծրագրերի կրճատումն է։ Այն պարագայում, որ երբ իհարկե ինտեգրացիան արցախցիների Հայաստանում նույնիսկ մասամբ չի իրականացվել։ Վերջերս հենց Civilnet-ը հրապարակել էր հարցում, որը ուղարկվել էր սոցիալնախարարությանը, աշխատող արցախցիների 50%-ը 120,000 դրամից ցածր աշխատավարձ են ստանում։ Այսինքն այդպիսի աշխատավարձերով պարզ է, որ հնարավոր չի լուծել առնվազն այդ բնակվարձի խնդիրը։ Եվ հիմնական պատճառը այդ էր, ինչու էին մարդիկ դուրս եկել։ Եթե պատճառը կոլեկտիվ իրավունքներ լինեին, վերադարձի իրավունքը կամ չգիտեմ, այլ քաղաքական հարցեր, այդ հանրահավաքը շատ ավելի շուտ տեղի կունենար։ Բայց հանրահավաքը տեղի է ունեցել, քանի որ կառավարությունը առանց լուծելով բնակապահովման հարցը, այդ ծրագիրը եւս մեծ հաշվով այս պահին չի աշխատում կամ անարդյունավետորեն է աշխատում, երբ միայն մի քանի տասնյակ ընտանիքներ են կարողացել իրացնել այդ հավաստագիրը, սերտիֆիկատը, կտրում է սոցիալական աջակցություն։ Եվ ԿՊ-ական տարբեր գործիչների արձագանքը այս հանրահավաքին ուղղակի ցնցող է, պարադոքսալ։ Արսեն Թորոսյանը ինչ որ կրկին շատ պարակտիչ նարատիվներ օգտագործելով, որ հայ ժողովուրդը տեսեք ձեզ ամեն ինչ տվել է, դուք էլ այսպեսի այն շնորհակալ լինելով եկել եք ցույցեր եք կազմակերպում հայ ժողովրդի դեմ, չնայած հայ ժողովրդի դեմ ոչ մեկ ցույց չի կազմակերպել, այդ հանրահավաքի ընթացքում բազմիցս շնորհակալություն հայտնել են մարդիկ այս վերջին 2 տարվա ընթացքում ստացած աջակցության համար, հանրահավաքի ընթացքում որևէ քաղաքական պահանջ, ներքաղաքական չի հնչեցվել։ Տարոն Չախոյանը եւս հետաքրքիր մի կերպար եւ գլխավոր քարոզիչներից մեկը այս իշխանություններին այդ հանրահավաքին դուրս եկած մարդկանց մսացու է անվանել։ Ու այստեղ գիտես ինչու՞մն է խնդիրը։ Ես այս երևույթը վերջերս անվանում եմ ատելության փակ շղթա։ Երբ կենցաղային մակարդակում գոյություն ունեն ինչ որ նարատիվներ տարբեր խմբերի նկատմամբ, բայց տվյալ պարագայում արցախցիների նկատմամբ այդ նարատիվները, որոնք անթույլատրելի նարատիվներ են, առնվազն հանրային հրապարակային դաշտում չպետք է հնչեցվեն, հնչեցում են այս տեսակի պաշտոնյաների կողմից եւ ոչ միայն նրանց կողմից, բազմաթիվ այլ օրինակներ։ Կարծում ես դա էլ է նպաստում, որ նման մտածելակերպ օրինակ հասարակ քաղաքացիների մոտ։ Իհարկե, հետագայում մուլտիպլիկատիվ էֆեկտ է դա ունենում։ Եթե նախկինում դա ինչ որ լոկալ մակարդակում, կենցաղային մակարդակում արկա նարատիվ էր, հիմա պատկերացրու հանրային հեռուստատեսությամբ, իշխանական տարբեր լրատվամիջոցներով, տարբեր պաշտոնյաների կողմից կրկնվում է։ Օրինակ մտցում է այդ գաղափարը, որ արցախցիները իրենց երկիրը հանձնել են, հիմա էլ եկել են Հայաստանն են հանձնում։ Դա մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենում, տարածվում է, մարդիկ լսում են դա, մարդիկ ովքեր շատ հաճախ շատ տեղյակ չեն ինչ է տեղի ունենում, օրինակ արցախցիների խնդիրներից տեղյակ չեն,
հեռուստացույցից, YouTube-ից, այդ պաշտոնյաների ելույթից լսվում են եւ այդ ատելությունը բազմապատկում է։ Այս պարադոքսալ ինչ որ իրավիճակում ենք հիմա ապրում։ Երբ որ տարբեր նկարահանումներով այցելում եմ տեղահանված արցախցիներին, շատ տարբեր այդպիսի պատմություններ են պատմում абսուրդի ժանրից, որ մանկապարտեզ չեն ընդունում երեխաներին, որովհետև արցախցի է կամ անգամ բնակարան են հրաժարում վարձով տալ, եթե արցախցի է, հարցնում է միանգամից ու անջատում են հեռախոսը, այսինքն այսպիսի մակարդակում այս ատելության խոսքել չի, արդեն վերաբերմունք է կոնկրետ, դա քո կարծիքով նոր է այսպես աճել, թե միշտ եղել է դա ու արդյոք սա միակողմանի երևույթ է, թե նաև արցախցիների կողմից ինչ որ կարծրատիպային մոտեցում եւ Տես, այս կարծրատիպերը միշտ էլ գոյություն են ունեցել։ Մինչև 20 թվականի պատերազմը ավելի լուրջ ուսումնասիրության կարիք ունի, որտեղ են պատճառը, կարծում եմ հիմնական պատճառներից մեկը այն է, որ մարդիկ արցախցիներին ասոցացնում են Հայաստանի նախկին իշխանությունների հետ, չհասկանալով, որ արցախցիների բացարձակ մեծամասնությունը որևէ ոչ օգուտ են ունեցել այդ իշխանություններից, որ ընդհանրապես առնչվել են այդ իշխանությունների հետ, բայց ու այս կարծրատիպերը կան նաև այլ խմբերի միջև, կարող է տարբեր մարզերի բնակիչների միջև էլ լինեն, արցախցիների մոտ էլ վստահաբար կան այլ տեղացիների նկատմամբ, բայց այս իրավիճակի առանձնահատկությունը այն է, որ այդ կենցաղային մակարդակի նարատիվները բերում են քաղաքական դաշտ, օգտագործում են քաղաքական նպատակով, երբ Տարոն Չախոյանը իրենց սոցիալական խնդիրների համար հանրավայքի դուրս եկած արցախցիների մսացու է անվանում, ընդդիմության համար մսացու, լեգիտիմացնում է, որպեսզի մարդիկ, այլ մարդիկ, հասարակ մարդիկ եւս դիտարկեն այդ մարդկանց որպես գործիք, որպես ռեսուրս, իբր Հայաստանի ինքնիշխանության դեմ, անկախության դեմ, առանց որևէ փաստային ինչ որ հենքի եւ այլն։ Եվ սա է գլխավոր խնդիրը եւ սրա դեմ արդեն պայքարի համար չոր իրավական մեխանիզմներ են պետք, որովհետև իրոք խայտառակությունը հետևում ես համացանցում արցախյան թեմայի որևէ հրապարակում եւ մեկնաբանությունները միայն ատելության խոսքեր։ Իրականում կարող է ուսումնասիրենք եւ տեսնենք, որ օրինակ առնվազն կեսը այդ մարդկանց կամ օգտահաշիվների կեղծ օգտահաշիվներին։ Ես մեկ-մեկ նայում եմ, իրոք մի մասը կեղծ օգտահաշիվներին, բայց կան նաեւ ռեալ մարդիկ, այս վերջին օրերին տեսանք, որ նաեւ հանրային ռադիոյի տնօրենի կինները օրինակ շատ անպարտ ներողություն խնդրեց, բայց հետաքրքիր այն է, որ ներողություն է խնդրել, բայց այդ ներողություն խնդրող գրառման տակ կրկին ամբողջությամբ հակաարցախյան ինչ որ հայհոյանքներ են, ինչ որ գրառումներ են եւ այլն, այսինքն ֆորմալ առումով միգուցե ներողություն է խնդրել, բայց ակնհայտ է, որ այդ կինը առնվազն ոչ առողջ մթնոլորտում է ապրում, այսինքն իր շրջապատը եւս կիսում է իր հայացքները։ Շնորհակալ եմ Տիգրան։ Ես եմ շնորհակալ։